Nortari, nortari, djunanushik imbari, rezgishermer tunari, tonatsar zartari. Yani çok daha matu yekayım, tonatsar zartari. Ne iş barev de sireli, çiz tatsvum eli, uzmem nortarva proyekta miyasin մենակ չնկարվեմ էլի, որովհետև անհետաքրքիր է, երբ որ նոր տարվա պրոյեկտը մենակով ես նկարվում, գոնե մի հատ զույգ լիներ, հետաքրքիր ինչ-որ ճանաչված ինչ-որ մի մարդ լիներ, ինչ անեմ, չգիտեմ, ում զանգեմ, հրավիրեմ, ինձ հետ միասին նոր տարվա պրոյեկտը անցկացնեն, այ շատ հետաքրքիր է, ում են շատ սիրում ժողովուրդը, դերասանները զբաղված են, երկիչները երգում են, երևի բավական տատին զանգեմ, բավական տատին զանգեմ ու հրավիրեմ ինձ հետ միասին անցկացնի նոր տարին ու ասում են ես տարի ակլորի տարի է, բավական տատին էլ մի քիչ ակլորոտ կին է, փորձենք զանգենք, կարծում եմ չեմ մերժվի. Բավական Ալո, բարե բավական տատի, Բարևովա! Բավական տատի, գրիշանա մեր շոյից! Ե՜, ես ինչ բանա ինձ հիշել ես այդ տղա? Լավ էլի, բավական տատի, ինչ ես տենց ասում այդ ցավը տանեմ, ես կեզ միշտ էլ հիշում եմ. Դե լավա, լավա, ուրախ եմ, որ հիշողությունը չես կորցրել, շատ լավա, ինչ կա, ինչ ես զանգել այդ տղա? Բավական տատի, ուզում եմ քեզ միստենց լավ առաջարկ անեմ, ուզում եմ հրավիրեմ մեր ստուդիա, Armount ստուդիա, ուզում եմ, որ միասին ես տարի նոր տարվա ծրագիրը վարենք, ինչ կասես? Հա, լավ բան ես մտածել, Գրիշա ջան, շատ լավ բան ես մտածել, մեջը փող կա? Ինչ փող, բավական տատի? Ո՞նց ինչ փող. Բայ գիտես ձրի եմ գալու, այդ տղավար եմ էտ անտերը, տղաճան ես էլ մուվթատեղ էլ չեմ գրմ, հետո նորտարի ապան ապողի կավի, կա գիտես էլի։ Բող ավուզում, շատ զարգացավ, դեղ ուզում են կտան լավ։ Խնդիր չկա բավական տատի, դու արի մենք քեզ կվճարենք։ Կեղան, գրիշա ձան, էղան, դե կգամ, կգամ։ Բայց մի բան էլ էլի ասեմ, բավական տատի, կյանքում ծանկանան, որ երբեք չմորանաս էլի, չմորանաս, որ ես եմ չէ վերջապես կեզ ստեղծել։ Մի բան էլ ես ասեմ, տղաճան, ականչի տողանան ու դու էլ չմորանաս, ճիշտա, ճիշտա, տղաճան, դու ես ինձի ստեղծել, բայց ինձանով կեզ շնորք եմ տվել, տղաճան, մենց որ չմորանաս ու հիշի միրտ կվիտ ենք իրավետ, կվիտ։ Դելա, բավական տատի, ուրեմն սպասում եմ անպայման արի, նոր տարվա ծրագիրը մենք միասին ենք վարելու։ Կգա, բավական տատին, կգա։ Դե ինչ, ուրեմը հանդիպում են դեկտեմբերի 31-ին երեկոյան ժամը 9-ից սկսված Լաս Վեգասի միակ հայկական Armount հեռուստաընկերության տոնական եթերում։ Շնորհավոր նոր տարի։ 12 հողանջներ գիշերվա մեջ հնչեցին։ Նոր տարի, դու եկել ես և հակել ես դու։